Ոմանք չեն հասկանում Աստծուն խաչի խորհրդի համար, որ իր միակ որդուն ուղարկեց մեզ համար մեռնելու։ Բայց ոչ, բարեկամներ, դա իրականում սեր է։ Առաջին Կորնթացիներին 1:25, քանի որ Աստծո հիմարն ավելի իմաստուն է, քան թե մարդիկ, եւ Աստծո տկարն ավելի զորավոր է, քան թե մարդիկ։ Նա գիտեր, թե ինչ է անում։ Աստված իմաստուն է, որ ընտրեց դա անել։ Նա այլ ընտրություն չուներ։ Մեզ համար փրկագնվելու միակ ճանապարհը Հիսուսին խաչի վրա բարձրացնելն էր։ Նրա տկարությամբ մենք զորացանք եւ նրա աղքատությամբ մենք հարստացանք։ Մենք կերկրպագենք նրան, քանի որ մենք այսօր այստեղ ենք միայն Հիսուսի թափված արյան շնորհիվ։ Աղոթենք։ Հայր, ես աղոթում եմ այս բոլոր մարդկանց համար, ովքեր աղոթում են ինձ հետ։ Նրանք կարող են հիմա փոխվել եւ ազատվել քո միջոցով, որպես Աստծո ծառա։ Ես հիմա հանդիմանում եմ այս մարդու կյանքում գտնվող ամեն չարիք եւ սատանային ասում եմ. «Դու պարտվել ես, դուրս արի Հիսուսի անունով»։ Աստված օրհնի քեզ։ God bless.